Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, բարի լույս սուրեն, ավելի ճիշտ բարի օր, բարև Դավիթ, բարև. Եվ քանի որ մենք փոխել ենք մեր մոտեցումները, բայց կարծում ժամանակավոր, այո, ժամանակավոր, քանի որ ԱԱՍ-ն է ակտիվ տներ գնում, մենք փոխել ենք, մենք զգուշացել ենք, չահաբեկենք մեր հայտնի մարդկանց. Ուր ենք գնում, ում ենք կենտրոն համայնքում ենք, ուղևորվում ենք Պուշկին փողոց, և այսօր մեզ սպասում է հեռուստահաղորդավար լրագրող Անահիտ Հարությունյանը. Ճանաչում ես նա? Որ հաղորդումն էր վարում, Դավիթ? Փոպարտ. Փոպարտ, այո, ճանաչում եմ, երկու աղջիկին վարում այդ, և Սաթենիկ, այո, գնացինք. Գնացինք. Ողջույն Անահիտ, հայկական երկրորդ հեռուստալիքն է, չէին սպասում հարթումը, բայց դուք մեզ սպասում էիք։ Այո, մենք դե սպասում էինք, որովհետև ի զարմանս ինձ դուք մեզ զգուշացրեցիք, ինչու։ Որովհետև մենք որոշել ենք այսուհետև մեծամասամբ զգուշացնել։ Շատ լավ։ Այսօր ԱԱՑ-ն կարող է չզգուշացնել, մենք հասկացանք, որ մենք պետք է զգուշացնենք, որովհետև մարդիկ վախենում են։ Այն պահից, երբ որ դռան թակոց են լսում և… Կարծում են, թե ԱԱՑ-ն է։ Այո, չեն, ոչ ոք չի զանգարել ասել, որ մենք հյուր ենք և այլն և այլն, այո, կարծում են ԱԱՑ-ն է, որտև ինչև է, պետությունը հիմա այս վիճակում է։ Մենք նման խնդիր չունենք, բայց շնորհակալություն զգուշացնելու համար։ Ոչ չունենք, հիմա բոլորը խնդիրներ ունեն։ Խնդիրներ ունենք բոլորը, սակայն ԱԱՑ-ի հետ կապված խնդիր չունենք։ Վստահ է, բայց բավականին շքեղ տուն է, ես տեսնում եմ, և… Մի անգամից հարց է ծագում, ինչպես ստացվեց այդպես, որ այսպիսի շքեղ տանն եք բնակվում և… ԱԱՑ-ի հետ խնդիր չունեք։ Չէ, և Երևանի սրտում։ Ի սկզբանե ամուսնությունից հետո մենք ապրում էինք… Դուք ամուսնացած եք։ Հաստատ է։ Մենք ապրում էինք, շնորհակալություն, արդեն 4-րդ տարին կարող եք շնորհավորել, մի քանի օր հետո 4-րդ տարին է լրանում էր ամուսնության։ Նշելու եք։ Ոչ։ Ինչու։ Մի գուցե նշեք, որովհետև ծանոթ չորն է։ Հա, այդպես։ Բայց որպես այդպես առանձին։ Նշում ենք երկուսով այդպես մեծ հիմնականում։ Դուք ձեր ամուսնու հետ։ Այո։ Բարձր։ Ամուսնությունից հետո մենք ապրում էինք մեր ամառանոցում, որը ջրվեժում է։ Ամառանոց էլ ունեք։ Փաստորեն։ ԱԱՑ-ն տեսնես ֆիքսում, այս ամեն ինչը։ Հետագայում հասկացանք, որ կենտրոնում ապրելն ավելի հարմար է։ Ինչով օրինակի։ Ես հակառակ կարծիքին եմ։ Միշտ երբ որ իմացանք, ես երբ որ իմացա, որ ձեր տուն ենք այցելելու և կենտրոն, ես օրինակ մեքենայով չեկա, մոտոցիկլով եկա, որտեղ մի կերպ կարողացա գտնել միտեղ, որտեղ որ կարելի է կայանել։ Իսկ ես ոտքով եմ շարժվում, ոտքով եմ գնում աշխատանքի, այդ առումով ինձ բավական հարմար է, և ամեն ինչ կապված էր կենտրոնի հետ։ Նախկինում ժամանակ էինք ծախսում շատ ճանապարհների վրա։ Այդ պատճառով այսօր շատ հարմար է, մեքենայի կարիք կարծես թե ընդհանրապես չի լինում։ Բայց դուք վարում եք մեքենա։ Այո, վարում եմ։ Բայց ինչ է կարը մեքենա, վաճառեցիք։ Չենք վաճառել մեքենան, երբեմն անհրաժեշտ է լինում, երբեմն ոչ, հիմնականում ոչ արդեն։ 4 տարի առաջ, երբ որ որոշեցիք ամուսնանալ, տուն էիք փնտրում և գտաք այս տունը։ Ոչ, 4 տարի առաջ տուն չէինք փնտրում, 4 տարի առաջ տեղափոխվեցինք արդեն ամառանոց, ամուսնուս ամառանոց, այնտեղ բնակվում էինք, որը ժամանակ հետո արդեն հասկացանք, որ մեր տուն է անհրաժեշտ կենտրոնում և փնտրեցինք ու գտանք այս տունը։ Հետո ինչով է զբաղվում ձեր ամուսինը։ Ամուսինս ունի սեփական ընկերություն, դուք իրանք եք պատասխանել։ Պատասխանեցի ես, չնշեցի կոնկրետ ինչով։ Հա, ինչ-որ բան եք արտադրում։ Ոչ, ես իրավունք ունեմ չպատասխանել։ Շատ լավ, բայց օրինակ ձեր հաղորդումների շրջանակներում դուք միշտ ձեր գործընկերու հետ միասին
փորձում եք այնքան չփորել, մինչև պատասխանը գտնում եք։ Ես հիմա այդ ուղով գնամ։ Փորձեք, Սուրեն։ Լինում են դեպքեր, երբ այո, փորձում ենք եւ մինչև վերջ գնում ենք ու ստանում ենք այդ պատասխանը, լինում են հյուրեր, որ ամեն կերպ հակցնում են եւ չեն խոսում։ Անայդ նաեւ նկատել եմ, որ ձեր հարթման շրջանակներում բավականին պատրաստում եք մարդու մասին, ինչ ասես գիտեք։ Ո՞վ է դառնում, դուք թե ունեք խմբագիր։ Չէ, հաղորդումը ամբողջությամբ զբաղվում ենք մենք։ Եվ պատրաստվելու առումով եւ սցենարային եւ մոնտաժային խմբագիր չունենք կոնկրետ փոփ-արտի շրջանակներում, այլ ուսումնասիրում ենք, կարդում ենք հյուրի բոլոր հարցազրույցները դրված, գտնում ենք ինչ-ինչ բաներ, որից կարողանում ենք կարճել, որտեղ ինչ է խափել։ Այո, ինչի՞ չէ։ Այո։ Լավ, ինչպես ստացվեց, որ հայտնվեցիք հեռուստատեսության այդ հաղորդման մեջ, կամ ձեր գործունեության մասին մի փոքր խոսենք, միգուցե մինչև փոփ-արտը ուրիշ տեղ եք եղել, ինչի մասին ես չգիտեմ, չեմ ուսումնասիրել ցավոք։ Ի սկզբանե ես կաստինգով ընդունվեցի ATV հեռուստաընկերություն, նշեմ, կաստինգով։ Այնուհետև աշխատել եմ Արմենիա հեռուստաընկերությունում, այդ ընդհանուր գործունեությունը տևել է 3 տարի։ Հետո արդեն մեր հիմնադիր տնօրենի Արամ Հարությունյանի կողմից ստացա առաջարկ լինելու փոփ-արտ հաղորդման հաղորդավարներից մեկը։ Ասեքոսը AM կայքի փոփ-արտ հաղորդման հաղորդավար։ Իսկ ինչ կրթություն եք ստացել համապատասխան։ Ես չեմ ավարտել ժուռնալիստիկայի ֆակուլտետը, ավարտել եմ համալսարանի հայ բանասիրության ֆակուլտետը։ Բարձ։ Ինչ վայր է սա, ինչի համար է նախատեսված։ Սա մեր նախամուտքն է։ Այստեղ փոքրիկ բազմոց ենք տեղադրել հեռուստացույց։ Ավելի երկուսով հիմնականում ֆիլմեր դիտելու համար, այնտեղ արդեն հյուրասենյակում ավելի ընկերական միջավայրով ենք նստում եւ ֆիլմեր դիտում, այստեղ մեր խմիչքների հավաքածուն է։ Այո, ես տեսնում եմ, որ չեք խմում, որովհետեւ Չէ, խմում ենք, Սուրեն, ուղղակի համալրում ենք։ Լիքն են խմիչքները։ Համալրում ենք։ Բարձ։ Իսկ ինչ ֆիլմեր եք դիտում այստեղ, ինչ եք դիտում։ Կոնկրետ տարբեր ժանրերի, ինչ որ ֆիքսված ֆիլմ չեմ կարող ասել, որ կոնկրետ դա ենք դիտում այդ թեմատիկայով, հաղորդումներ, հետաքրքիր լուրեր, օրվանորություններ, այդպես։ Անայիտ, ես նկատել եմ, որ ասեքոսեն այսպես առաջինն է հայտնում այն լուրը, որը որ հետո իմանում ենք, որ իրականությանը համապատասխանում է։ Կարծես այդ բամբասանքը դառնում է իրականություն։ Որտեղից է այդ ինֆորմացիան։ Իհարկե ես այս բանին չեմ կարող բարձրաձայնել, քանի որ դա որոշակի առումով նաև գաղտնիք է։ Մենք ունենք աղբյուրներ, ովքեր մեզ տրամադրում են ինֆորմացիաներ, մենք ինքներս ենք գտնում այդ ինֆորմացիաներն ու հավաստի դարձնելով արդեն տեղադրում ասեքոս AM կայքում։ Այսինքն ինչ որ հա Վանգայի հետ կապված բաժակեր նայում են։ Դրանից ինձանից լավ գիտես, թե ինչ է տեղի ունենում իրականում, բայց այն հարցերից է, որը նախընտրում եմ։ Իսկ լինում է, որ այդ լուրը իրականություն չի դառնում, այլ մնում է բամբասանքի այսպես։ Ոչ, ասեքոսեն դառնում է հավաստի, նոր տեղ է գտնում ասեքոսը AM կայքում։ Ձեր յետևում դուռ եմ տեսնում, բացենք այդ դուռը։ Սանհանգույցն է հետաքրքրի։ Չգիտեմ, եթե հետաքրքիր սանհանգույց է, միգուցե հետաքրքրի։ Խնդրեմ։ Դավիթին հետաքրքրեց փաստորեն։ Ինձ էլ այդպես փաստ։ Որովհետև նայնտեղ այսպես մինի ջակուզի տեսավ, հա։ Ինչալս եփ եք վերջին անգամ վերանորոգել այս բնակարանը։ Տարի սկզբին տեղափոխվել ենք այստեղ ու միանգամից վերանորոգել ենք այն, որովհետև այս տանը երևի 30 տարի առաջվա վերանորոգում էր։ Մենք փոխել ենք նաև տան նախագիծը։ Այստեղ մեր հյուրասենյակն է, բայց մեր հարևանի ննջասենյակն է եւ հակառակը։ Մեր ննջասենյակն է, նրա հյուրասենյակն է։ Դա ինչով է պայմանավորված, որ այդպես փոխել է։ Որովհետեւ քրաստնում է հարևանը։ Որովհետեւ այս հյուրասենյակում, մեր հիմիկվա հյուրասենյակում իրենց դեպքում երկու ննջասենյակ էր, իսկ ննջասենյակի տեղում հյուրասենյակն էր, որը փոքր էր։ Իսկ մենք շատ հյուրեր ենք ունենում եւ մեր հյուրերի համար դա բավականին փոքր սենյակ էր։ Այդ պատճառով որոշեցինք ավելի լավ է ունենալ մեկ ննջասենյակ, բայց ունենալ մեծ հյուրասենյակ։ Ո՞ւմ են նվիրվել Անահիտ ծաղիկները։ Ծաղիկները ինձ են նվիրել։ Ձեր ամուսինն է նվիրում ձեզ ծաղիկներ։ Ո՞վ ամուսնու ծաղիկները, նվիրած ծաղիկներն են տեղը, սա մեր ընկերներից մեկն է նվիրել։ Լավ, գնանք դեպի, հա, աջ կողմ այս դուռը։ Այո, այստեղ ննջասենյակն է մեր։ Եթե կարելի է։ Ես խնդիր չեմ տեսնում։ Այո։
պարզ ննջասենյակ, որտեղ ամեն ինչ հավաքված է։ Դե զգուշացրել էիք, եթե չզգուշացնեիք, միգուցե կիրակի օրով ննջասենյակը հաստատ ծախսվի։ Ինչո՞ւ է պայմանավորված այս ոճը, դուք եք որոշել, թե ձեր ամուսինը։ Երկուսով համատեղ։ Ահա եւ ձեր ամուսինը, Դավիթին խնդրենք տիքսի։ Բացահայտեք նրան։ Այո։ Միջալոց տեղեկացնենք մեր հեռուստադիտողին, որ ամուսինը տանն է, բայց չի ցանկանում նկարահանվել, չգիտես ինչու։ Կա պատճառ, հա։ Ամուսինը մեր ոլորտից չէ եւ մեղմ ասած չի սիրում նկարահանվել։ Զուտ դա է պատճառը։ Ո՞տեղ ծանոթացաք ձեր ամուսնուհին։ Մեր ամուսնուհին ծանոթացել ենք հենց այն ամառանոցում, որտեղ որ ապրել ենք հետագայում։ Ընդհանուր ընկերներ ունեք եւ այլն, այսպես։ Եվ գողեք ձեր ամուսնությունից։ Այո։ Բարձ։ Մինչև հաջորդ հարցին անցնելը ես հիշեցնեմ մեր հեռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց մեկ շաբաթ անց, այցելելով Չեն սպասում .am կայքը, եւ ոչ միայն այս հաղորդումը, այլ մեր բոլոր մյուս հաղորդումները։ Ինչը կարդում անայ։ Այժմ ուսումնասիրում եմ մեր ժամանակակից գրող Էդգար Հարությունյանի ստեղծագործություններից մեկն եմ կարդացել, նվիրվելու արվեստը։ Չնայած մեկ օրվա գիրք է կարդալու, բայց այնուամենայնիվ, քանի որ համացանցում շատ տարածված էր եւ կարծես բոլորը գովերքում էին այն, որոշեցի ես եւս կարդալ։ Արմեն Նիազյանի «Բռնիր ձեռքս, ես վախենում եմ» եւ որոշել եմ, որ ընթերցեմ մեր Արմքոմեդի տղաների թարգմանության թքած ունենալու նուրբ արվեստը։ Սա երևի վաղվանից արդեն կսկսեմ կարդալ։ Բարձ։ Ասպես։ Եպ եք արտնանում առավոտյան և ինչ եք անում, ինչպես եք սկսում ձեր օրը։ Առավոտյան արտնանում եմ ուշ, կարելի ասել ստացվում է կեսօր, 11-ին, քանի որ իմ աշխատանքը սկսում եմ մի փոքր ավելի ուշ, 12-ին, առավոտը սկսում եմ մեկ բաժակ սուրճով և ասեկոսե AM-ի լուրերով։ Ահա, հետո։ Հետո արդեն զբաղվում ենք հաղորդումով եւ սցենարային աշխատանքներով, շարունակում ենք հետեւել կայքի նորություններին ու այդպես։ Ինչալից հետաքրի որ ձեր տանը շատ լուր է, մենք այս պայն գտնվում ամենակենտրոնում, որտեղ միշտ մեքենաների ձայն, ձայնային ազդանշաններ եւ այլն։ Հա, պատկերացրեք, որ կոնկրետ այս փողոցում այդ աղմուկը չկա, կենտրոնի ասված աղմուկը չկա, չնայած ես սիրում եմ այդ աղմուկը, այսպես։ Կարելի է, չէ՞։ Խնդրենք Դավիթին ֆիքսի, թե որ փողոցում են գտնվում։ Ահա։ Եվ դիմացը շենք են կառուցում, ի՞նչ են կառուցում, իդե։ Եթե չեմ սխալվում, հյուրանոց են կառուցում, այո։ Չնայած ես սիրում եմ այս կենտրոնի աղմուկը, շատերը նշում են, որ պետք է փախչել կենտրոնից այդ աղմուկի համար, ես մտածում եմ հակառակը։ Պետք է լինել կենտրոնում եւ այդ աղմուկի մեջ։ Անայդ ես տեսնում եմ, որ շատ մինիմալիստական լուծումներ է ձեր տանը եւ ինչն է հետաքրքիր, երևի որ չզգուշացնենք, այստեղ իրեր կտեսնենք, որոնք որ կարելի էր նկարել, հիմա այս պայն ամեն ինչ հավաքված է։ Ոչ, Սուրեն, հավատացեք, որ ինչ ունենք տեղադրված է եւ ինչ որ բաներ չենք կոչկել։ Հավատո՞ւմ եք։ Ոչ, չեմ հավատում, ես կարծում եմ, որ այն ամեն ինչ հարկավոր չէր նկարել, հիմա այդ պահարանում է։ Չեմ պահարանում, իմ հագուստներն են։ Եթե չեք հավատում, կարող եմ բացել, բայց հավատում եք դուք ինձ, ես զգում եմ։ Միայն ձեր հարցներն են, թե ձեր ամուսնու հարցը։ Ոչ, բնականաբար ոչ։ Բաժանել եք։ Չեմ հավատում, բացել եք։ Չեմ հավատում, այո, տեսնենք ինչ եք պահել հեռուստադիտողին։ Դասավորված է իմիջ այլոց։ Հա, ճիշտ է, իսկապես այդպես է, բայց միայն այս կողմում, այս դուռը։ Հիմա բոլորը պետք է բացեն։ Այնտեղ, որտեղ պահել եք այն ամեն ինչ, պետք չէր նկարել։ Չէ, իրականում չկա նման բան, տեսեք, առաջինը բացեց ես, մյուսները մի քիչ ավելի անձնական են։ Անձնական։ Հա։ Անձնական հագուստ է, կարծում եմ, պետք չի բոլորը։ Չէ, ինձ ուղղակի հետաքրքիր է։ Ձեր հագուստը երևում է ավելին տեղ, ավելի տեղ զբաղեցնում բանում, թե ձեր ամուսնու հագուստը։ Բնականաբար իմ։ Բարձր։ Գնանք առաջ, կա այստեղ ինչ որ մի բան, ինչի մասին չխոսեցինք, ինչ չտեսանք։ Չէ, կարծում եմ կարող ենք։ Կարևոր այն է, որ հեռուստացույց չկա ննջասենյակում։ Այո, ես չեմ սիրում։ Մանավանդ երբ ապրում ենք երկուսով, կարծում եմ դրա կարիքը չկա։ Միշտ ինչու՞ եք երկուսով ապրում։ Ձանձրալի չէ երկուսով ապրել մեծ տան մեջ, կենտրոնում։
Պուշկին փողոցի վրա։ Եթե մեր ընկերները մեզ թողեին, որ մենք մնայինք երկուսով, ես կարող էի ձեր հարցին պատասխանել զանձրալի, եթե ոչ։ Բայց մեր ընկերական շրջապատն այնքան մեծ է, որ մենք մենակ չենք մնում, կարելի է ասել այսպես։ Դուք 4 տարի ամուսնացած եք եւ չեք մտածում ընդարձակել ընտանիքը։ Բալիկներ ավելանան։ Իհարկե մտածում ենք, բայց միևնույն ժամանակ մտածում ենք, որ ամեն բան ունի իր ժամանակը եւ սպասում ենք այդ ժամանակին։ Եվրոպացի եք դարձյալ, 35-ից 40-ից հետո նոր պետք է երեխա ունենալ։ Ոչ մի բան չենք պլանավորում։ Ինչո՞ւ պետք է վայելել կյանքը։ Ոչ մի բան չենք պլանավորում եւ սպասում ենք, որ ամեն բան լինի իր ժամանակին։ Դա որտեղ եք հանգստանում ամռանը։ Ուր գնացիք։ Այս տարի ամռանը կրուիզ արեցինք։ Ֆրանսիա, Իսպանիա, Իտալիա։ Հետո վերադարձանք Երևան, հետո մեկնեցինք Վրաստան, ներողություն։ Ֆրանսիա, Իտալիա, Իսպանիա։ Ինչ կար այնտեղ հետաքրքիր։ Ինչո՞ւ հետաքրքիր։ Որ երկիրներ, հա, տուրիստի համար ամենահետաքրքիրը՝ Ֆրանսիան, Իտալիան թե Իսպանիան։ Ինձ համար Իտալիան, ես կարելի ասել չհավանեցի Ֆրանսիան։ Այո։ Փարիզում էինք։ Այո, Փարիզում էինք։ Հետո մեկնեցինք Մարսել։ Սևերը ավելի շատ են, քան սպիտակները։ Այո, սևերը ավելի շատ են եւ աղբը շատ էր, կարելի ասել, քաղաքի։ Դե հիմա Երևանը առանձնապես չի տարբերվում։ Այս պահին պատկերացեք, որ այս պահին էլի տարբերվում է այնտեղ։ Շատ-շատ էր ամեն ինչ, գեղտոտ։ Այդպես, ինձ համար ավելի հետաքրքիր էր այդ ճանապարհորդությունը նավով, որովհետև մենք քնում էինք, արթնանում էինք նավահանգստում եւ արթնանում էինք մեկ այլ քաղաքում։ Բարձր, հետո Բարսելոնա գնացինք։ Այո։ Եվ Բարսելոնան էլ առանձնապես հետաքրքիր չէր։ Հետաքրքիր էր Բարսելոնան, ուղղակի խնդիրը մեզ մոտ այն էր, որ մենք չունեինք շատ ժամանակ, որպեսզի կարողանայինք բոլոր վայրերը այցելել։ Սագրադա դե Ֆամիլիան արդեն վերջ ավարտին հասավ, թե դեռ ոչ։ Չեմ կարող ասել։ Չէ, վերջի ասել։ Այս հասկացա, որ դուք շատ չեք պատտվել։ Հա, մենք չենք պատտվել իրականում, մեզ տվել էին 2-3 ժամ, ամեն ինչ կարծես թե այսպես վազքի մեջ էր։ Իսկ Իտալիան, Վենետիկ։ Իտալիան, Հռոմ։ Հռոմ։ Այո, այնտեղ շատ հավանեցի եւ մշակույթն է շատ գեղեցիկ։ Խառնվածքով է նման են, չէ՞, իտալացիները հայերին։ Այո, խոսելա ձևով, բարձր խոսելու։ Կռվարար։ Այո։ Չէ՞, խանդոտ։ Այո, նմանություններ երևաց այդ մի քանի ժամվա ընթացքում։ Ինչ կասեք ձեր ընտանիքում խանդի մասին։ Խանդի մասին։ Դուք խանդում եք ձեր ամուսնուն։ Ես ունեմ, կարծում եմ, ցանկացած առողջ ընտանիքում խանդը կա, որտեղ որ կասեր։ Իհարկե, բայց խոսքը առողջ խանդի մասին է, հիվանդ բաների մասին չենք խոսում, մեր ընտանիքում դա չկա։ Հա, ձեր ամուսինը հիվանդագին խանդ, այո, չունի ամուսինը։ Համաձայն է, որ դուք անթադ եթերում լինեք։ Ես ունեմ, եթե ամուսինս համաձայն չլիներ, վստահ եղեք, ես եթերում չէի լինի։ Ա, այդպես, ինձ թվաց դուք չեք ամուսնացել։ Բայց ես որ ամուսնացա, ես ընդհանրապես կապ չունեի այս ոլորտի հետ։ Հետագայում արդեն ամուսինս ընդունեց ինձ իմ երազանքներով հանդերձ եւ Ինչով է առանձնանում ձեր հարթումը։ Օրինակ, մեր հարթումը առանձնանում է նրանով, որ մենք ինչ հարց ասես, կարելի է, չի կարելի, կարող ենք տալ եւ որ դուրը ասես, կարող ենք ծածել։ Իսկ ձեր հաղորդումը ինչով է առանձնանում։ Մեր հաղորդումը նման է ձեր հաղորդմանը, սակայն մենք ծածում ենք ոչ թե նրանց տան դռները, այլ նրանց կյանքի դռները, եւ մեր առջև էլ չկան այդպիսի սահմաններ, որ կարող ենք չհատել։ Մենք էլ տալիս ենք այնպիսի հարցեր, որոնք իրականում մեզ են հետաքրքիր, իրականում հանդիսատեսին են հետաքրքիր, եւ առանձնանում է իր ձևաչափով։ Այսօր կարծես թե չկա հարցազրույցի ժանր նմանատիպ ձևաչափով, դա էլ կարծում եմ մեր ֆիշկան է, այսպես ասած։ Փաստորեն դուք էլ եք ագրեսիվ եւ սահմաններ չունեք։ Ագրեսիվ ես այդտեղ ագրեսիվություն չեմ տեսնում, ուղղակի դա ձևաչափ է, որ պետք է։ Լավ, այն երբևիցե ինչ-որ մեկին կարող եք թույլ տալ ձեզ հարցնել, օրինակ ձեզ մոտ հիմա նախընտրական, հա, շրջան է եւ ասենք ինչ որ կին է եկել ու ում հետ հարցազրույց եք անում, նրանից հարցնել, քանի տղամարդ եք ունեցել ձեր կյանքում։ Այսուհետ հավատացեք, մենք նմանատիպ հարց տվել ենք, սակայն ոչ այդպես ուղիղ, մենք գտնում ենք ինչպես կարելի այդ հարցը տալ եւ ամենակարևորը հարցը։ Հիմա չեմ կարող ասել, ում ենք տվել այդ հարցը եւ ինչպես ենք տվել, բայց եղել են դեպքեր, նույնիսկ խոսել ենք տվյալ անձի ամուսնու դավաճանության մասին։
ու կարողացել ենք այնպես այդ հարցերը տալ, որ հյուրը իրեն վատ չզգա, ու միևնույն ժամանակ պատասխանի մեր հարցերին։ Դավաճանության մասին կխոսենք քիչ անց, պետարխիր թեմա բացեցիք։ Շառնակենք։ Իհարկե։ Եվ քանի որ մենք գտնում ենք խոհանոցում, մենք պետք է խոսենք ձեր խոհանոցից եւ ինչպիսի խոհանոց։ Իմ ներկայությունը խոհանոց։ Այն չի կարծքե, որ այստեղ ոչինչ տեղի չի ունենում։ Չէ, հավատացեք, տեղի են ունենում, ուղղակի դրանից հետո հասցնում եմ այնպես անել, որ ձեզ մոտ նման տպավորություն ստեղծվի։ Չեմ կարող խափել ու ասել, որ այն կանանցից եմ, որ առավոտից մինչև երեկո խոհանոցում է լինում։ Խոհանոցում ես լինում եմ հիմնականում երեկոյան արդեն աշխատանքից հետո։ Իսկ նախաճաշը։ Մենք չենք նախաճաշում։ Այո, որքան էլ որ զարմանալի է, մենք չենք նախաճաշում։ Դուք այդպես ձեր ամուսնուն ասացիք, որ այսօրվանից վերջ նախաճաշը ձեր կյանքում։ Դուք հավատում եք ձեր ասացին։ Հա, իհարկե հավատում եմ, որովհետև առողջ տղամարդը պետք է լավ նախաճաշի։ Առողջ տղամարդ կա, սակայն նա չի նախաճաշում։ Պարզապես սուրճ է խմում։ Պարզապես։ Սուրճ լավ եմ եփում։ Հա։ Էլ ինչ եք կարողանում պատրաստել։ Ես ուղղակի փորձում եմ հասկանալ, արդյոք արժի ձեր տուն գալ, քաղցած սպասում են նախագծով թե ոչ։ Ես եթե ցանկություն ունենաք, կարող եմ թեկուզ հենց այսօր ձեզ համար պատրաստել, քաղցած չին սպասում շրջանակներում չէ։ Դրանից դուրս կարող եմ պատրաստել եւ դուք ինքներդ ասեք, արդյոք համով եմ պատրաստում, պատրաստում թե ոչ։ Ինչ կարող եք պատրաստել այսօր ձեզ։ Ինչ նախասիրություններ ունեք դուք սուրեն։ Ես միշտ չեմ ուտում արդեն մոտարպես 1 տարի, բանջարեղեն կամ Դա գրքի աղցաններ կարող եմ։ Աղցաններ։ Այո։ Բարձր։ Կարող ենք փորձել։ Ես նկատեցի, որ ձեր տան այս հատվածը կարծես ոչ կառավարված է, այո, դատարկ է, ես ինչի համար է նախատեսված։ Այս հատվածը հետագայում կդառնա արդեն մանկական ննջասենյակ։ Այստեղ կփակվեն հետաքրքիր ինչ-որ պատուհաններով։ Դեռևս չենք մտածել, ուղղակի թողել ենք տեղը, երբ որ այն նշածը ժամանակը գա, այդ ժամանակ ինչ-որ բաներ կմտածենք անել։ Բարձր։ Իսկ երեկոյան ինչ եք անում Երևանում։ Ուղղակի ներքև եք իջնում, այստեղ բազում սրճարաններ կան։ Այո, այստեղ բազում սրճարաններ կան, շատ հաճախ նաև քաղաքից դուրս ենք գնում երեկոյան։ Հիմնականում լինում ենք այս վայրի սրճարաններում, կարծես Երևանում չլինես, որովհետև ավելի շատ արտասահմանից հյուրերն են, հատկապես Պարսկաստանից, արաբական երկրներից, որը որ ինձ համար այդքան էլ հաճելի չէ։ Իհարկե։ Մեկ այլ բան է շրջապատված լինես քո հայերով, մեկ այլ բան է արաբներով։ Թատրոն, կինոթատրոն, օպերային թատրոն, համերգներ։ Այո, կինոթատրոններ եւ թատրոններ հաճախում ենք, հաճախ։ Մասնագիտության բերումով թե ուղղակի։ Ոչ, ուղղակի, ուղղակի հետաքրքրության բերումով։ Ես ձեզ հոկտեմբերի 10-ին հրավիրում եմ դրամատիկական թատրոն դիտելու տրամվայ ցանկություն ներկայացումը, որտեղ գլխավոր դերերում Լուիզա Ղամբարյանն է, Ստեփան Ղամբարյանը, Նաիրա Պետրոսյանը եւ Արամոն հոկտեմբերի 10-ին Ժամուտին սպասում եմ դրամատիկական թատրոնում։ Եկեք հետո կքննարկենք։ Հետո կտպենք։ Հա։ Այո։ Վատ բաներ չգրեն։ Իհարկե ոչ։ Ինչու՞։ Մենք արդար ենք, չնայած ես չեմ կարող հիմա վստահ ասել, իհարկե ոչ։ Ներկայացումը դիտելուց հետո այդ ժամանակ կխոսենք։ Իսկ ձեզ ինչ որ կերպ կարելի է կաշառել։ Իհարկե ոչ։ Չեմ հավատում։ Հավատացեք, Սուրեն, հավատացեք։ Ես հեռուստայի էկրաններից դա ասում եմ։ Եվ չի գտնվի մեկը, որ իհարկե չի գտնվի մեկը, որ ասի, որ մենք երբևէ կաշառվենք։ Դա այդ դեպքում եղել է հաղորդում, որ նկարահանել եք եւ հետո նրանում նկարանել եք, նախընտրել է, որ եթեր չգնա այս կամ այն պատճառով։ Իհարկե եղել է, սակայն չի եղել նրա ուզածով։ Ինչու՞։ Որովհետեւ այնինչ մենք անում ենք, այլևս քննարկման ենթակա չէ։ Մենք հյուրին նախապես տեղեկացնում ենք, թե նա ուր է գալու եւ արդեն կարծում եմ բոլորը գիտեն, թե ինչ հաղորդման են ներկայանալու։ Իհարկե հարցերի մասին չգիտեն, բայց եթե սիրով պատասխանում են հարցերին, կարծում եմ պետք է խնդիր չառաջանա դրանք չհրապարակելու։ Չի եղել դեպքեր, որ վերևներից զանգել են։ Նոր Հայաստանում չէ, հին Հայաստանում։ Ոչ, երբևէ չի եղել։ Չեն զանգել։ Ոչ։ Փաստորեն մեր մոտ անկաշառ մամուլ է։ Ես կարող եմ խոսել մեր մամուլ, մեր լրատվական կայքի մասին, ուրիշների մասին ինձ իրավունք չեմ վերապահի խոսել։ Ուրիշները կաշառվում են փաստորեն։
Ես նման բան չասեցի, սրան ես հասկան։ Սրան մի փոքր ինձ դժվար է պատասխանել քո հարցին, որովհետև սովորաբար նման ինտրիգային հարցեր ես եմ տալիս, այնպես որ ես վստահաբար ասում եմ, որ երևի թե հին Հայաստանում չկար մամուլ, որը չեր կաշառվում կամ ուղղորդվում ինչ-որ մեկի կողմից, ոմանց կողմից, ովքեր որ վճարում էին այդ մամուլին և ում որ պատկանում էր այդ մամուլը, հիմա մի փոքր դժվարանում եմ, չեմ դժվարանում, վստահաբար կան կայքեր էլ, թերթեր էլ, հեռուստատեսումներ, որոնք որ ուղղորդվում են և շարունակում են նույն կերպ գործել, բայց ձեր մասին չեմ կարող ոչինչ ասել, որովհետև փորձել եմ, չի ստացվի։ Ես ուրախ եմ, որ դուք եւս դա բարձրաձայնեցիք։ Գնանք առաջ։ Այո։ Ահա։ Որքանով էիք ակտիվ հեղափոխության, այսպես, հա, անցումային շրջանում դուք։ Ակտիվության չափ կոնկրետ չեմ կարող նշել, բայց մենք եւս մեր ժողովրդի կողքին էինք։ Ահա։ Ցույցերին մասնակցում եք։ Ճիշտ ասած, ես աշխատում էի այդ շրջանում եւ ես տպագրում էի այն, ինչ կատարվում էր ցույցերի շրջանում։ Այդ պատճառով կխափեմ, եթե ասեմ, ես ակտիվ մասնակցել եմ ցույցերին։ Ուղղակի չեք մասնակցել, անուղղակի մասնակցել եք։ Այո։ Որտեղ ենք մենք գտնվում։ Մենք գտնվում ենք մեր հյուրասենյակում։ Այստեղ հետաքրքիր իմ ամենասիրած անկյունն է տան։ Խնդրեմ, ներկայացեք։ Պատկերներով։ Շատ հաճախ ցավոք սրտի, իհարկե, ժամանակի սղության պատճառով մենք չենք կարողանում այցելել եկեղեցին։ Իսկ սա այն հատվածն է, երբ ես ամեն անգամ նայելիս շնորհակալություն եմ հայտնում Աստծուն, որովհետև մենք միշտ սովոր ենք խնդրել, մեղադրել, չէ՞, նեղանալ, սակայն շնորհակալ լինել ոչ հաճախ։ Այսպես այս հատվածը ինձ համար ամենասիրելի հատվածն է։ Ինձ համար, ինձ մոտ կարծես թե Սուրբ Պարտականության նման մի բան է, երբ ես ինչ-որ տեղ եմ մեկնում, անպայման այնտեղից սրբապատկեր եմ ինձ հետ բերում։ Անհայտ, մի փոքր կպատմեք ձեր ծնողների մասին և նաև ինչ դասերակություն եք ստացել։ Նշեմ, որ Աստծուն շնորհակալություն հայտնելու ամենակարևոր նախապայմաններից մեկն է, որ ես ծնվել եմ այն ընտանիքում, որտեղ որ ծնվել եմ, որովհետև ես ունեմ ահա, որ չեմ կարող նկարագրել, թե ինչ տեսակ ընտանիք, որտեղ ստացել եմ այն դաստիարակությունը, որի համար երբևէ ոչ մի տեղ չեմ ամաչել։ Մասնակցությամբ ովքեր են եղել ձեր ծնողները։ Մասնակցությամբ տնտեսագետ են իմ ծնողները, որևէ կապ չունեն լրատվության հետ։ Սակայն հորեղբայրս է լրագրող, հաղորդավար նախկինում եղել, այժմ ասեկոս է մի հիմնադիր տնօրենն է։ Ես կարծես թե նրա հետքերով եմ շարժվել առաջ։ Փոքրուց, երբ այն ժամանակ դեռևս լրաբերն էր, հա, եթերում, ինձ համար հետաքրքիր էր, թե ինչպես են կարողանում, երբ ես դեռ 3-4 տարեկան էի, ինձ համար հետաքրքիր էր, թե ինչպես են մարդիկ կարողանում տեղավորվել այդ փոքրիկ արկղի մեջ, ու այդ հետաքրքրությունն էլ ինձ այսօր դրեց այստեղ։ Խոսքը Արամ Հարությունյանի մասին, ինչով են այսօր զբաղվում։ Արամ Հարությունյանը այսօր մեր ասեկոսը AM կայքի հիմնադիր տնօրենն է։ Բայց էկրանում չի երևում, չէ՞ կարծեմ։ Իսկ ինչու՞, ցանկություն չկա, ամբիցիաներ չկան։ Սուրեն, այդ հարցերը կարող ես նրան հնչեցնել, դուք կարծում եմ մտերմական կապերի մեջ եք, այդ պատճառով եթերից դուրս կարող ես նրան ուղղել այդ հարցերը։ Կուղեմ անպայման։ Ովքեր են լինում ձեր հյուրերը, ինչ եք անում։ Մեր հյուրերը տարբեր են, ընկերներից, հարազատներից, ընտանիքի անդամներից, բացի նաև ունենք շատ մտերիմներ, ովքեր շատ հաճախ այցելում են այստեղ հիմնականում մենք ֆիլմեր ենք դիտում, ուղղակի ժամանակ ենք անցկացնում, խմիչք ենք օգտագործում։ Հաճախ ֆիլմերի հերոսները հայտնվում են ձեր տաղավարում, չէ՞։ Իհարկե։ Ես հայտնվում եմ ֆիլմերի մասին, եթե խոսենք, այո։ Եվ ո՞րն է ամենահետաքրքիր հայկական ֆիլմը, որը որ ստեղծվեց վերջերս, կա այդպիսին, թե չեք կարող մատնանշել։ Որպես այդպիսին ֆիլմ չեմ կարող նշել, որովհետև շատ չեմ հետևում, իհարկե, ցավոք, որովհետև այդ ֆիլմերը հետևելուց ավելի հետաքրքիր հարցեր կարող են առաջանալ ինձ մոտ, բայց հիմնականում ավելի արտասահմանյան, որ կարող եմ նաև անկեղծ ասել, որ այդպես չի, որ
ֆիլմեր դիտելու եւ այդ հետաքրքրասիրությունս մեծ է, հիմնականում ամուսինս է ավելի շատ ֆիլմեր դիտում ու ինձ ստիպում, որ դիտեմ։ Այդ հյուրերից, արտիստներից, հայտնի մարդկանցից ով է ձեզ համար եղել ձեր տաղավարում ամենաանհետաքրքիրը։ Ես դուք ստիպում եք, որ ես անուն հնչեցնեմ։ Հավատացեք, եղել են անհետաքրքիրներ, բայց բնականաբար ում հետ իսկապես չի ստացվել։ Այո, եղել է ծրագիր, երբ մենք նկարահանել ենք ընդհանուր 15 րոպե, մեր եթերաժամը 30 րոպե, մենք սովորաբար նկարահանում ենք ամենակիչը 40 րոպե։ Եղել են սարսափելի հետաքրքիր դեպքեր, հյուրեր նաև, եղել են հուզիչ հյուրեր, որը ընդհանրապես մեր ֆորմատին չի համապատասխանում, այդպես զրույցը այնպես է ստացել, որ հյուրը տաղավարում, օրինակ իմ շատ սիրելի Հարութ Փամբուկչյանը, տաղավարում հուզվել է ու իմ մեջ այս 5 տարիների ընթացքում կոնկրետ այդ եթերը շատ է տպավորվել։ Իսկ երբ որ փորձում եք հետո վերլուծել եւ պատճառը գտնել ինչու չստացվեց, հաղորդում եք, ում եք մեղադրում ավելի շատ։ Սուրեն, սովորաբար ես հասկանում եմ քո հարցի ենթատեքստը, բայց անկեղծ կարող եմ պատասխանել։ Լինում են հյուրեր, երբ նրանք կարծում եմ դուք էլ հանդիպած կլինեք ձեր հաղորդման շրջանակներում այդպիսի հյուրերի։ Որ խոսելու բան չկա։ Բացի խոսելու բան չկա, նրանք գալիս են եւ արդեն տրամադրված, թե մտածում են, չգիտեմ, ինչ պետք է անենք իրենց։ Մեր հարցերին, եթե մենք ունենք գրված 8 հարց, բայց մենք հաղորդման շրջանակներում օրինակ հնչեցնում ենք 20-ը, 20-ին, եթե պատասխանում են այո կամ ոչ, կամ բնականաբար կամ իհարկե, մենք արդեն չենք էլ ուզում ինչ-որ ձևով բացել նրան, որովհետև հյուրը այդպես փակ եկել է եւ երթվել է, որ այդպես փակ մնալու է։ Խոսքով լինում են հիաստապություններ եւ իհարկե լինում են անհետաքրքիր հյուրեր։ Արտիստները, որոնք որ թվում է, թե ամեն ինչի պատասխանը պետք է ունենան եւ հետաքրքիր պետք է լինեն, անհետաքրքիր են։ Եվ երբ մենք տպագիր մամուլում կարդում ենք նրանց հարցազրույցները, շատ խելացի, շատ գրագետ եւ շատ երկար ծավալուն հարցազրույցներ են լինում։ Սովորաբար հետագայում հասկանում ենք, որ պարզապես նրանք չեն այլ։ Լավ, այս դեպքում որ հյուրն է եղել, որ իսկապես տպավորիչ է եղել կամ հյուրերը եւ մինչեւ հիմա հաճույքով հիշում եք եւ կցանկանաք եւս մեկ անգամ հրավիրել ձեր տաղավար։ Կան մարդիկ։ Ինչպես նշեցի, Հարութ Փամբուկչյանն է եղել մեզ մոտ, այդպես շատ հետաքրքիր Ավրամ Ռուսոյի հաղորդումն է շատ հետաքրքիր։ Ռուսաստանից ավելի Մարտ Բաբայանի հաղորդումն է հետաքրքիր։ Մեր հայ արտիստները եւս հետաքրքիր են եղել մեր հաղորդման շրջանակներում, բայց այդպես հիմա չեմ կարող հիշել եւ առանձնացնել։ Այլ կարող եմ նշել ամենասկանդալային հաղորդումը։ Որն է։ Երբ երկչուհի Նանան մեր նոր եթերաշրջանի 3-րդ հաղորդման հյուրն էր։ Շատ սկանդալային ստացվեց, անկախ մեր կամքից շատ սկանդալային ստացվեց ու կարծես թե եթե չեմ սխալվում, Նանան չեմ կարող հիշել, որ քաղաքում մենահամերգ ուներ։ Մեր հաղորդումից հետո ցավոք սրտի, չհասկանալով իհարկե, որ մենք դա ուղակի ձևա չափ է եւ մենք պարզապես զրուցում ենք, տոմսերը հետ էին տվել եւ մենահամերգը տապալվել էր։ Ինչի համար իհարկե մենք շնորհակալություն հայտնեցինք։ Մենք միշտ ափսոսում ենք, սակայն այսօր շատ լավ հարաբերությունների մեջ ենք։ Մի փոքր քաղաքականությունից խոսենք։ Կարծում եմ ոչ, քանի որ ես ավելի շատ շոու բիզնեսի լրագրող եմ, այսպես չակերտավոր ասած, շոու բիզնես ժանրում եմ ստեղծագործում, այդ պատճառով կարող ենք խոսել։ Ձեր տաղավարում չեն լինում քաղաքական գործիչներ։ Կոնկրետ մեր հաղորդման շրջանակներում երբևէ չի եղել։ Բայց դա հետաքրքիր է։ Նայեք, թե ում համար։ Չէ, մենք ունենք հաղորդաշարեր, օրինակ բացարձակ արժեք հաղորդման շրջանակներում, հիմնականում գալիս են քաղաքագետներ, լինում են նաև, չգիտեմ, տարբեր տեսակի մարդիկ եւ նաև խոսում են քաղաքականությունից։ Իսկ մեր մոտ մինիայն շոու բիզնեսյան թեման է։ Լավ, այս դեպքում հաղորդումից դուրս ձեր, հա՞։ Կապ սիրելի քաղաքական գործիչ ձեր կյանքում, ում որ համակրում եք, սիրում եք եւ հավատում։ Հայաստանում նկատի ունենք հայ քաղաքական գործչի մասին է խոսքը։ Որպես այդպիսին հավատում ես միայն Աստծուն եմ հավատում, այդպես չեմ կարող նշել։ Մնացածը բոլոր ստախոսներ են։ Ստախոսներ չեն, կան, որ ուղղակի համակրանքի են արժանանում եւ փորձում ենք լսել ու հետեւել նրանց։ Ո՞վ է ձեր քաղաքապետը։ Դուք տվեք, չնշեմ։ Սուրեն։ Լավ էլի։
Գաղտնիք է, հա? Այո, կարծում եմ յուրաքանչյուրիս ընտրությունն է, դա գաղտնիք է։ Հա, Միշայելոս, դե արդիական էլ չի այդ հարցը, որովհետև հաղորդումը եթեր կգնա արդեն ընտրություններից հետո։ Այդ ժամանակ ես քեզ կասեմ, ով էր իմ քաղաքապետը։ Շատ լավ, ով ընտրվի նայես։ Բայց մի փոքր խոսենք հա ձեր տան ոճի մասին, ինչու հենց այս ոճը։ Գիտեք, ամեն ինչ շատ պատահաբար եղավ։ Ի սկզբանե մարդիկ գնում են տունը, վերանորոգում են, հետո նոր կահույք են ընտրում։ Մեզ մոտ մի փոքր հակառակը եղավ, մենք ընտրեցինք կահույքը, հետո արդեն երբ կահույքը կար, ըստ այդ կահույքի սկսեցինք վերանորոգել տունը։ Հա, հետարքի պատմություն։ Բավականին։ Հա, վերանորոգմանը ինչ որ դիզայներ որպես այդպեսին չի եղել, նախագիծը գծել ենք ես ու ամուսինս, դիզայներական աշխատանքները եւս տարել ենք երկուսով։ Իսկ տան ո՞ր անկյունն է, որ ձեզ ամենաշատն է դուր գալիս։ Ննջասենյակ հիմնականում, որովհետեւ այնտեղ ես շատ եմ սիրում քնել եւ այնտեղ հիմնականում անցկացնում եմ քնած ժամանակ։ Այնտեղ ինչով կարող եք հպարտանալ։ Եթե կա հպարտության առարկա։ Իհարկե, ես առաջին հերթին, ինչպես քիչ առաջ նշեցի, հպարտ եմ, որ հայ եմ։ Հպարտ եմ, որ ծնվել եմ այն ընտանիքում, որտեղ որ ծնվել եմ, ու հպարտ եմ, որ այսօր ստեղծել եմ այն ընտանիքը, որի մասին միշտ երազել եմ։ Բարձ։ Ձեր տան ամենաթանկարժեք իրը ո՞րն է։ Չեմ ասի։ Չէ, դուք չեմ կարող ասել։ Լավ, իսկ ամենահետարքիր նվերը, որ ձեր կյանքում երբեք է ստացել, ում կողմից է եղել եւ ինչ է։ Ամենահետաքրքիր նվերը։ Նկատի ունեք այս բնակարանում։ Ընդհանրապես։ Ահա, պարտադիր չէ ցույց տալ երևի։ Հա։ Իսկ պարտադիրը չնշել։ Մինչև դուք մտածեք, թե ինչ եք պատասխանելու, ես եւս մեկ անգամ հիշեցնեմ մեր հեռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց մեկ շաբաթ անց, այցելելով change.com կայքը։ Եվ այսպես։ Սուրեն, եթե անկեղծ չեմ կարողանում մտաբերել այդ նվերը, որովհետեւ ես շատ քիչ եմ տեղ տալիս այդ իրերին, այսինքն արժեքավոր իրերին։ Եվ այդպես չեմ կարողանում հիշել, թե որն է իմ կյանքի ամենաարժեքավոր իրը։ Այս վարդերը ով է ձեզ նվիրել։ Այդ վարդերը ամուսնուս նվերն է։ Այդպես։ Նա հաճախ է տուն վերադառնում վարդերով։ Հատկապես երբ որ այդ գիշերը տանը չի եղել, մյուս օր առավոտյան վերադառնում է վարդերով։ Հավատացեք, նման դեպքեր շատ քիչ են գրանցվում, կարելի ասել չեն գրանցվում, երբ այդ գիշերն է տանը չլինի, եւ ոչ, կարծում եմ, որ վարդերը չեն, որ պետք է փոխեն ինչ որ զգացմունքներ կամ զգացողություններ։ Պարզ է, ովքեր են դիտում ձեր հաղորդումը։ Ձեր լսարանը ով է։ Մեր լսարանը այդպես տարիքային կարող եմ ասել, երևի թե 16-ից մինչև 35 տարեկան հատվածն է դիտում, չնայած դիտելիությունը, եթե նայում ենք, կարծում եմ մի քիչ բարձր տարիքայինները եւս դիտում են մեր հաղորդումը։ Լավ, այդ դեպքում ինչի համար պետք է դիտել ձեր հաղորդումը։ Մեր հաղորդումը պետք է դիտել, որպեսզի ստանաք, եթե իհարկե ձեզ հետաքրքրում է տվյալ հյուրը, այնպիսի հարցեր, որոնց պատասխանները երբևէ չեք լսել։ Ո՞վ է ձեզ քննադատում, այ եթերում այսպիսին չեք, այլ այնպիսին եք, կամ ձեր խոսքը պետք է լիներ այսպիսին։ Մենք ինքներս կարելի է կարող եմ անկեղծ ասել, որ մեր առաջին քննադատը մենք ինքներս ենք։ Մենք քննադատում ենք միմյանց, ես Սաթենիկին, Սաթենիկը ինձ։ Իսկ այդ տաղավարից դուրս արդեն լսում ենք առողջ քննադատություններ մեր ընտանիքի անդամների կողմից, մեր գոհեկաների կողմից։ Բարձ է, քանի որ Սաթենիկից խոսեցիք, ինձ մոտ հարց առաջացավ, իսկ ձեր մեջ մրցակցություն կա։ Մեզ ճանաչող ցանկացած մարդ կփաստի, որ մեր մեջ երբևէ մրցակցություն չի եղել, քանի որ բացի գործընկերներ լինելուց մենք ավելի քան 10 տարվա մտերիմ ընկերուհիներ ենք։ Հատկապես այդ դեպքում պետք է մրցակցություն լինի։ Երբևէ մրցակցություն չի եղել, հավատացեք։ Ո՞վ է ձեզնից ուշանում տաղավար։ Տաղավար Սաթենիկը բնականաբար։ Դուք միշտ ժամանակին եք լինում։ Ես իմ տեսակով շատ արագ աշարժ եմ ու ես ու մի քիչ էլ անհանգիստ մարդ եմ, այդ պատճառով ես միշտ ժամանակից շուտ եմ հայտնվում այնտեղ, որտեղ որ պետք է։ Լավ։ Իսկ այնց հետաքրի, երբ որ դուք ուզում եք ինչ-որ մի խենթություն անել, հա, ուզում եք ազատ ձեզ գալ, ի՞նչ եք անում։
Ինչ գալի անել։ Ճանակներում կարդում եմ։ Չէ, կյանքում։ Հավատացեք, ես միշտ խենթ եմ եւ ես միշտ ինձ ազատ եմ զգում, այնպես ինչ որ քայլեր չկան, որ ինչ որ սահմաններ ունեմ, որ դրանից դուրս անեմ։ Ես ապրում եմ այսպես ու այսպես ինձ եւ հաճելի է եւ շատ լավ այդ դեպքում ո՞րն է եղել ամենախենթ քայլը ձեր կյանքում եւ ինչ է գարել։ Ամենախենթ քայլը։ Քայլ արա եղիր խենթ։ Դու քաղաքականացնում ես այն ամենային փախրտումը։ Խենթություններ շատ հաճախ ենք անում, թե ընտանիքում, թե կոլեգաների հետ։ Այսպես եթերից դուրս կարող եմ ասել այդ խենթության մասին, եթե այն չէ։ Թերևս երևի թե մեր հարցման վերջին հարցը, հա՞։ Դուք ի՞նչ նորք ունեք՝ երգել, պարել, նկարել։ Հիմա ձեր հարցը, երբ լսեցին իմ ընկերները, հաստատ այդ երգել բառի վրա բավականին շատ կծիծաղեն, որովհետև ես բավական հեռու եմ երգից, չնայած ես քննադատում եւ քննարկում եմ երգարվեստը, իհարկե։ Բայց նոտաները գիտեք, չէ՞։ Ինչպես։ Նոտաների քանակը գիտեք։ Այո, իհարկե, բնականաբար նոտաների քանակը գիտենք, թե չէ այդպես ավելի սարսափելի կլիներ լինել այդ դերում եւ չիմանալ նոտաների քանակը։ Լավ, իսկ մյուս, հա, նկարել, պարել։ Պարել սիրողական առումով ստացվում է, նկարչության հետ եւս սեր չունեմ։ Ավելացնելու բան ունենք։ Ոչ, որպես այդպեսին, ոչ։ Ես կարծում եմ, պատասխանեցի շատ հարցին։ Չենչ եմ ասում, եթե ինչ-որ մի բանի մասին չխոսենք կամ չասենք, կամ ես չհարցնեմ, դուք միգուցե համարեք, որ մեր հարթումը եւ հանդիպումը կիսատ է մնացեք, այդպիսի զգացողություն։ Ոչ, զգացողությունը, որ ամբողջական է եւ ինչու՞ չէ նաեւ ստացված։ Կարողացա բոլոր հարցերը տալ, որոնք որ կուզեիք պատասխանել, թե մի երկու հարց մնաց։ Ինքներդ դուք ձեզ հավատացեք, կարողացաք։ Դուք ինքներդ ձեզ տվեք եւ պատասխանեք, որ հարցը չտվեցի։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Ես պատասխանեցի բոլոր հարցերին եւ կարողացաք տալ այն հարցերը, որոնք ես ցանկանում էի լսել։ Շնորհակալություն անայ։ Շնորհակալ եմ։ Անայտ, շնորհակալություն մետալքիր հանդիպման համար, ձեզ օրվա լավ շնորհակալություն։ Մենք գնանք, իսկ դուք ինչով եք զբաղվելու։ Մենք շարունակենք մեր առօրյան, կմտածենք, թե ինչպես կարող ենք շարունակել կիրակի օրը, որովհետև դուք եկաք ու կիրակի օրվա սկիզբը, այո, մի փոքր խառնեցիք։ Փաստորեն ձեր կյանքը, ինչպես նաև մեր կյանքը, իմպրովիզացիա է։ Այո։ Պլանավորած ոչինչ չունեք։ Այո, իհարկե։ Ցտեսություն։ Շնորհակալ եմ գալու համար, հաջողություն։ Չհաջողվես քեզ մոտ սուրեն։ Ինչ չհաջողվես բայց։ Մերկացնել Անահիտ Հարությունյանի հոգին։ Դավիթ լրագրող է, պատրաստված, զգուշ։ Այո։ Թրծված։ Այո։ Մեր որոշ քաղաքական գործիչների պես չի, որ ինչ ասես։ Հիմար խոսում են, հետո սկսում են արդարանալ, թե ինչու են այսպես կամ այնպես պատասխանել տվյալ հարցին։ Նախկին իշխանությունից, իդեպ։ Դե ինչ, ձեզ հետ ինչպես միշտ, Սուրեն Շահվերդյանը։ Բայց իմ տրանսպորտային միջոցը մնաց այնտեղ։ Հա, դու մոտոցիկլետով ես այսօր ժամանել նկարահանման, ես քեզ կտանեմ, չմտածես։ Եվ Դավիթ Վարդանյանը մնացեք խաղացան։ Հաջողություն։